Իրանական կողմը խոսում է Ադրբեջանի հետ արկաթյուրը բռնումների վերացման մասին։ Ըստ իրանական մամուլի այդ մասին լրագրողների հետ զրույցում հայտարարել է Իրանի խորհրդարանի ղեկավար Մոհամադ Բաղեր Ղալիբաֆը հունվարի 9-ից 10-ը Անտալիայում Իրանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանի նախագահների միջև կայացած հանդիպումից հետո։ Նա նաեւ ցանկություն է հայտնել տեսանելի ապագայում Բաքու այցելել։ Իրանի խորհրդարանի ղեկավար Ղալիբաֆը ադրբեջանցի իր գործընկերոջ հետ հանդիպմանը շեշտելով տարածաշրջանի աշխարհակաղակական սահմանների փոփոխության անթույլատրելիությունը հատուկ ուշադրություն է դարձրել երկկողմ հարաբերությունների զարգացման թեմաներին։ Խորհրդարանի ղեկավարների երկկողմ հանդիպումը բավական արդյունավետ է համարել արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը, որը հատկապես առանձնացրել է Մոհամադ Բաղեր Ղալիբաֆի աշխատանքը Կովկասին առնչվող թեմաների քննարկումներում։ Նա այդ առանցքում կարևորել է նաև խորհրդարանական դիվանագիտության դերը։ Իրանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը ուշադրության առանցքում է պահում Ադրբեջանի հետ ունեցած հարաբերությունները։ Նա ի թիվս այլ պաշտոնյաների այդ մասին զրուցել է Ադրբեջանում Իրանի դեսպան Աբաս Մոսավիի հետ հանդիպմանը։ Աբդոլահյանը, կարևորելով Ադրբեջանի հետ ունեցած տնտեսական կապերի խորացումը, շեշտել է, որ ձեռնարկած քայլերը նպատակ ունեն վերացնելու երկու երկրների միջև եղած խոչընդոտները։ Իրանական որոշ հարթակներ Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ Իրանի քաղաքականությունը մեղմ համարելով այն կոշտացնելու կոչ են անում։ Մերձիշխանական Թեհրան Թայմս օրաթերթի հրապարակման մեջ օրինակ նպատակահարմար է համարվել մի շարք քայլերի անհրաժեշտությունը, դրանց թվում են Ադրբեջանում եւ Թուրքիայում ճնշված ժողովուրդներին աջակցելը, հնարավորինս արագ Թավրիզում Հայաստանի հյուպատոսության բացումը, Կասպից ծովի իրանական նավատորմը ուժեղացնելու ջանքերը, Կենտրոնական Ասիայում եւ Կովկասում ազդեցության տարածմանը միտված գործողությունները։ Հարավային Կովկասի, մասնավորապես Ադրբեջանի եւ Հայաստանի հարաբերությունների մասին կարծիք է արտահայտել Ադրբեջանում Իրանի նախկին դեսպան, արտաքին հարաբերությունների փորձագետ Մոհսեն Փաքայինը։ Նա որպես խնդրի լուծում է համարել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային ամբողջականության ամրագրումը։ Ըստ նրա, Ադրբեջանը ի թիվս այլ հարցերի Լաչինի միջանցքում դիմել է գործողությունների, քանի որ հայկական կողմը ընդդիմանում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման հարցում։ Նա աշխարհակաղակական նոր իրողություններով պայմանավորված առաջարկել է, որ Հայաստանը ընդունի Լեռնային Ղարաբաղը իբրև Ադրբեջանի մաս, իսկ Ադրբեջանը ըստ նրա Սյունիքով անցնելիք ճանապարհը դիտարկի Հայաստանի սուվերենության ներքո։ Փորձագետը բոլոր դեպքերում բացասաբար է ընկալել արցախցիների փաստացի շրջափակումը, կոչանելով կողմերին համապատասխան քայլեր ձեռնարկել։ Իրանը բացի հարավային Կովկասի խնդիրներից մեծապես մտահոգված է բուն մերձավոր արևելքի խնդիրներով, հատկապես սիրիական ճգնաժամով, որի հարցում Ռուսաստանն ու Թուրքիան վերջին ժամանակներում մեծ ակտիվություն են ցուցաբերում։ Հիշեցնենք, որ առաջին պաշտոնական հանդիպումներն են կայացել Սիրիայի, Թուրքիայի եւ Ռուսաստանի պաշտոնյաների միջև։ Անշուշտ նման իրողությունների համատեքստում պետք է դիտարկել Հոսեյն Ամիր Աբդոլահյանի այցը Սիրիա, որի ընթացքում նա հանդիպել է այդ երկրի նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Իրանը ցանկություն է հայտնել շարունակել պաշտոնական Դամասկոսին աջակցելու քայլերը, ինչպես նաեւ կողմերը հայտարարել են նախապատրաստվող երկարաժամկետ նոր երկկողմ համաձայնագրի մասին։ Հետաքրքիր է, որ նախքան Սիրիա կատարած այցը Աբդոլահյանը Լիբանանում էր, որից հետո իրանական մամուլում սկսեցին խոսել Թեհրան-Բեյրութ-Դամասկոս երկկողմ նոր անվտանգային հարթակի մասին։ Ինչ վերաբերում է սիրիական ճգնաժամին, ապա Թեհրանը հանդես է գալիս Աստանայի ձևաչափի օկտին, որի անդամներից են նաև Մոսկվան եւ Անկարան։ Թեհրանը պնդում է, որ բոլոր հարցերը պետք է լուծվեն համագործակցության եւ կոնսենսուսի միջոցով։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին իրանական դիրքորոշումը օրերս հաստատել է Ռուսաստանի իր պաշտոնակից Վլադիմիր Պուտինի հետ ունեցած հեռախոսազրույցում։ Բացի այդ, Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն խոսել է մոտակա օրերին Աբդոլահյանի Թուրքիա կատարելիք այցի մասին եւ սպասվում է, որ հիմնական թեմաներից մեկը վերաբերելու է Սիրիային։ Անխոս կարևոր է նաև այն, որ հունվարի 17-ին սպասվում է Աբդոլահյանի այցը Աստանայի ձևաչափը ներկայացնող մեկ այլ երկրի մայրաքաղաք Մոսկվա, որտեղ նա կհանդիպի Սերգեյ Լավրովին։ Այն, որ Մոսկվան ու Թեհրանն ունեն համագործակցության լայն շրջանակ, գաղտնիք չէ։ Կովկասից մինչև սիրիական ճգնաժամ եւ ռուս-ուկրաինական հակամարտություն, սակայն վերջերս երկու երկրները պայմանավորվել են զարգացնել հարաբերությունները պաշտպանության ոլորտում։ Իրանական Թասնիմին տված հարցազրույցում Իրանի խորհրդարանի ազգային անվտանգության եւ արտաքին քաղաքականության կոմիտեի անդամ Շահրիար Հեյդարին խոսել է ռուսական Սուխոյ Սու-35 տեսակի ռազմական ինքնաթիռներ ձեռք բերելու մասին։ Ըստ այդ տեղեկությունների, 4-րդ սերնդի կործանիչները Իրան կմատակարարվեն իրանական նոր տարում Նովրուզին ընթարաջ։ Ըստ իրանական որոշ մեդիաների, խոսքը 24 միավոր Սու-35 ինքնաթիռի մասին է։ Ռուսաստան-Իրան հարաբերությունների զարգացմանը զուգընթաց ավելի են վատթարանում Իրան արևմուտք կապերը, հատկապես Մեծ Բրիտանիայի եւ Միացյալ Նահանգների հետ։ Այս անգամ Իրանի հասցեին կոշտ հայտարարությունների պատճառ է դարձել Իրանի բարձրագույն դատարանային որոշումը, որով մահապատժի էր դատապարտվել Իրանի պաշտպանության նախկին փոխնախարար Ալի Ռեզա Ակբարին։ Նրա նկատմամբ արդեն կիրառվել է սահմանված պատիժը, այնինչ արևմտյան այդ երկրները դատական որոշումը անարդար եւ քաղաքականացված են համարել։ Ալի Ռեզա Ակբարին, որն ուներ նաեւ Մեծ Բրիտանիայի քաղաքացիություն, մեղադրվում էր կաշառակերության եւ հոգուտ այդ երկրի հատուկ ծառայությունների MI6-ի լրտեսական գործունեություն վարելու մեջ։ Ըստ իրանական աղբյուրների, Ակբարին ամենամեծ նշանակություն ունեցող լրտեսներից էր, որը հասանելիություն ունենալով պետական գաղտնիք ներկայացնող տեղեկություններին, նրանք փոխանցել է Մեծ Բրիտանիային։